Տաթևի վանքից երգչախումբ ստեղծելու մասին խոսակցությունները սկսվեցին 1 տարի առաջ, բայց այսօր երգչախմբի մասին գիտեն արդեն ոչ միայն Տաթևում, այլ նաև նրա սահմաններից դուրս։ Երեխաներն հաստրել են իրենց արվեստը ցույց տալ Հայաստանի տարբեր մարզերում։ Դերևս 2007 թվականից գործող մանկական երգչախումբը լուրջ հոգացության կարիք ուներ եւ ընդգրկվեց Idea հիմնադրամի Տաթևի վերածնունդ ծրագրի շրջանակում։ Վանական համալիրի նորոգումից բացի հիմնադրամի համար կարևոր էր նաեւ Տաթևի եւ հարակից համայնքների հոգեվոր կյանքի ակտիվացումը։ Պարզվեց, որ Տաթևը չունի երգչախումբ եւ Տաթևի վանահոր Հայր Միքայելի հետ քննարկումների արդյունքում ծնվեց այս գաղափարը։ Իդեպ նշեմ, որ Հայր Միքայելը մեկ պայման էր մեզ առաջադրել երգչախմբի ղեկավարման հարցում, նա պարտադիր պայման դրեց, որպեսզի երգչախմբի ղեկավարը լինի հավատքով մարդ։ Երևանի պետական կոնսերվատորիայի շրջանավարտ Սիմոն Սիմոնյանը սկսեց փնտրել շնորհալի երեխաների երգչախմբում ընդգրկելու համար։ Արդյունքը զարմացնող էր։ Պարզվեց, որ այս կողմերում ապրող երեխաները ձայնեղ են եւ լավ երաժշտական լսողություն ունեն։ Այսօր 24 աղջիկներից բաղկացած երգչախումբը Տաթևի վանական համալիրի անբաժան մասն է դարձել։ Մեծ երանդով սովորում են ոչ միայն եկեղեցական շարականներ, այլև հայկական եւ արևմտաեվրոպական կոմպոզիտորների դասական ստեղծագործություններ։ Երեխաներն ընտրվել են Վանքին մերձակա գյուղական համայնքներից՝ Հալիձորից, Տաթևից, Շինուհայրից եւ Սվարանցից։ Շատ ընդունակ են մեր երեխեքը, առասարակ մաքուր օդում մեծացած, մաքուր սնունդ ունեցած երեխեքը միշտ էլ ընդունակ են, բայց այս Տաթևի երեխեքը բացառիկ հիշողություն ունեն, ինչ վերաբերում է ճիշտ նոտաներ երգելուն կամ ճիշտ բառ երգելուն կամ ճիշտ հայերեն երգելուն, դա ավելի երկար ժամանակ էր էլի պետք։ Փոքրիկ Աքսանան մկրտությունից անմիջապես հետո որոշել է միշտ վանք հաճախել եւ սրտի թրթիրով է սպասում երգչախմբի փորձերին։ Այն օրերին, երբ վանքում չի լինում, տանը կրկնում է երգերը կամ կարոտն արտահայտելու համար նկարում իր շատ սիրելի Հայր Միքայելին։ Կարծես մեր ընտանիքը լինի մեր երգչախումբը, ընտանիքի անդամներով կարծես հավաքվում ենք, Սիմոնը ընտանիքի մեծն է ու նա միշտ խորհուրդներ է տալիս մեզ, նա սովորեցնում է նաև լինել ազնիվ ու երբեք չկորցնել այդ հոգևոր արժեքները, միշտ աղոթել ու միշտ կապված լինել եկեղեցու հետ։ Երեխաները հաճախ նաև ուխտագնացությունների են մեկնում։ Խմբավարի խոսքով բոլոր այս միջոցառումների շնորհիվ երեխաները կիրթ եւ ինքնավստահ են դարձել։ Ոչ միացին ուխտագնացություն կազմակերպեցինք Երևան, եւ մի քանի անգամ Արցախ ենք գնացել։ Եվ այնտեղ տարբեր եկեղեցիներում երեխաները բնականաբար երգել են, եւ կարծում եմ յուրաքանչյուր մեկն էլ լսելով նրանց սքանչելի հեշտական երգեցողությունը ուղղակի զվարթացել է, ուրախացել է, որ Աստված այն շնորը իրապես գործում է այս երեխաների միջոցով, եւ աս մատաղ տարեկից իրենք տիրոջն են փառաբարում։ Երեխաների խանդավառությունը, նրանց հոգեվոր լիցքերը փոխանցվում են ոչ միայն տան անդամներին, այլև բարեկամներին, հարևաններին եւ դպրոցական ընկերներին, ասում է Հայր Միքայելը։ Տաթևի վերածնունդ ծրագրի ավարտը համընկնում է Տաթևի վանական համալիրի 1111-ամյակի հետ։ Հիմնադրամի աշխատակիցները լիահույս են, որ այդ կապակցությամբ Տաթևի վանական երգչախումբը պատվով կներկայանա որպես պրոֆեսիոնալ երիտասարդական երգչախումբ, իսկ մինչ այդ անելիքներ շատ կան։ Ամենագեղեցիկ, հրաշալի, բարի խոսքը, բարի աղոթքը, բարի երգեցողությունը կարծում եմ մանուկից կարող ես լսել, ինչպես Քրիստոս էր ավետարանում ասել. Եթե չլինեք մանուկների նման, չեք կմտնի երկինքի արքայություն։ Երեխաները մի գեղեցիկ դուռ են, մի սքանչելի բանալի, որ պետք է բացեին մարդկանց սրտերը նայելու, տեսնելու Տաթևի վանքի այս հրաշքը։ Մարինե Քոչարյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։